Բարձր, խնդրում եմ, բարձր կարդացեք, հետո մեկնաբանությունները կանեք, լավ։ Շնորհակալություն ենք հայտնում Հայաստանի Հանրապետության Կենտրոնական բանկ, այսուհետ Կենտրոնական բանկ, տեղեկություններ ներկայացնելու համար։ Դրանք կարևոր ազդակներ են ֆինանսական համակարգում արդյունավետ վերահսկողություն իրականացնելու համար։ Կենտրոնական բանկն այս պահին ուսումնասիրում է ձեր գրությամբ բարձրացված հնարավոր խնդիրը, ինչպես նաև խորհրդակցում է ձեր գրառումը նշված բանկի հետ։ Այսուհետ բանկ, խնդրի հնարավոր լուծումներ գտնելու նպատակով։ Միևնույն ժամանակ հայտնում ենք, որ ձեր գրությամբ նշված բանկի գործողություններում օրենսդրությամբ խախտումների հայտնաբերման դեպքում Կենտրոնական բանկն օրենքով իրեն վերապահված իրավասությունների սահմաններում կիրականացնի համապատասխան միջոցառումներ, իսկ հաղորդակցման արդյունքների վերաբերյալ կապ կհաստատի ձեզ հետ։ Այդ որ դա Կենտրոնական բանկն է պատասխանատվել, բոլորին նույնը լղոզված Բոլորին տված է պատասխաններ, նույն 2 ամիս առաջ պատասխանները։ դիմել ենք։ Դատարկ է շենքը, մեկը իջնի պատասխան տա։ 2 ամսվա ընթացքում։ Բան ու գործներս թողենք, երեխեքին թողենք, գործներս թողենք, մեր հաշվին է այս կառույցներն ապրում են, աշխատում են, մեր հաշվին, մեր տված հարկերի շնորհիվ։ Մեկը չկա պատկան մարմին իջնի պատասխան տա։ Այս մեջ, այո, 400 հազար վարկ են ձևակերպել, իմ անձնական 9 միլիոն 800 հազար գումարը տարել են։ Հաշվի են հարկագումարը գողացել են Հափշտակել են, համ վարկ են։ Այո, այո, քաղաքացին ուներ 9 միլիոն 800 հազար դրամ խնայողություն, որը գողանալուց հետո մի հատ էլ պարտք են ձևավորել քաղաքացու վրա։ Այս ու նմանատիպ քաղաքացիներ մենք շատ ունենք։ Երկու նախ 5